Գրիգորն ընկերների հետ Օձունում եւ հարևան 7 գյուղերում ծրագիր է իրականացրել, թե ինչպես լորվա պատմամշակութային ժառանգությունը, նաեւ ուրցը, նանան, անարատ մածունը պատշաճ մատուցել զբոսաշրջիկին։ Նաեւ կազմակերպել են արվեստների եւ արհեստների ցուցահանդես, գյուղատնտեսական շուկա։ Երիտասարդ երեխեքին սովորացրեցինք ոնց է պետք ներկայացնել, բրենդանել ապրանքը, որ իրանք կարողանան իրանցով արդեն առանց մեր օգնության փաթեթավորեն այդ բաները եւ վաճառեն։ Ծրագիրն իրականացվել է Լույս հիմնադրամի աջակցությամբ։ Հենց Լույսի օգնությամբ էլ երիտասարդը Կոլումբիայի համալսարանում ստացել է մագիստրոսական կոչում՝ քաղաքային տնտեսության մենեջմենթ մասնագիտությամբ։ Շատ շատ մեծ օգնություն է, գիտեք, նաեւ որ մտածում եք, որ այդ մնացածը դու պարտքով ես վերցնում, ինչ որ լույսը չի տալիս։ Գրիգորը մասնագիտաբար թվարկում է Երևանի ակնառու խնդիրները։ Օդը մաքուր չէ, պետք է կարգավորվի արտանետումների քանակը։ Դիզայնի խնդիր շատ մեծ կա, քաղաքի դիզայնի, որ շենքերը չեն սազում իրենց, ոնց որ կոնտեքստի մեջ չեն մտնում։ Իսկ գիտելիքներն ի նպաստ սիրելի քաղաքի օգտագործելու հրավեր դեռ չի ստացել։ Ինձ համար դա կներ շատ մեծ, ոնց որ պատիվ։ Ես շատ շատ մեծ հաջողություն տենց բան կանեի, հատկապես եթե ինձ հետ աշխատային մարդիկ, որոնք հասկանում են այդ ոնց որ այդ մոտեցումը, որը որ ես եմ ստացել։ Թեև ծնողները որդու ապագան Ամերիկայում են տեսնում, բայց ամենաշատ իր ցանկությունն են կարևորում։ Եթե հետաքրքիր պրոյեկտ լինի, որից կարողանամ իրոք մի բան փոխեմ, ինձ թվում է իրենք այդ դեպքում կողմ կլինեն։ Գրիգորը ծնվել է Երևանում, 7 տարեկան էր, երբ տեղափոխվեցին Մոսկվա, ապա Միացյալ Նահանգներ։ Գիտի ռուսերեն, անգլերեն, իսպաներեն, հայերենը գլենդելում է կատարելագործել։ Երևանում ազգականներին եւ ընկերներին է այցելում, այստեղ ամեն ինչ հարազատ է։ Ընդհանուր քաղաքը ապրում է, աշխուժը, դա ինձ շատ ուրախացնում։ Այստեղ շատ պարզ է ինձ համար ամեն ինչ։ Ես մի քանի օրվա մեջ ոնց որ տեղը բերեցի ամեն ինչ։ Այստեղ ինձ զգում եմ հավասար, հանգիստ եւ հարազատ, ինչքան Լոս Անջելեսում, թե երևի նույնիսկ ավելի շատ։ Հայաստանում նաև շատ ընկերներ ունի, հիմնականում սովորող, ձգտումներ ունեցող լավատես երիտասարդներ են։ Չի բողոքում, զվարճանքի վայրերի պակաս էլ չկա, այնպես որ հայրենիքից լիցքավորված ու ջերմացած կմեկնի։ Օֆելիա Կամավոսյան, ՀԱՌՓ Միքայելյան, ժամը լրատվական։